Հարգելի լրագրողներ, ողջունի խոսքի հետ մեկտեղ ես ցանկանում եմ մեջբերում կատարել Հայաստանի Հանրապետության Գործող Ազգային Անվտանգության ռազվա, Ռազմավարության երկու հոդվածներից։ Առաջինը ցեղասպանության կանխարգելում, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի բնակության պաշտպանության պատասխանատվությունը, մեր արտաքին եւ պաշտպանական քաղաքականության անկյունակարերից։ Եվ երկրորդը Արցախի անվտանգության ապահովում։ Հակամարտության խաղակ կարկավորման դիրքերից հանդես գալով հանդերց, հայաստանի հանրապետությունը, որպես Արցախի անվտանգության երաշխավոր, աջակցում է Արցախի իշխանություններին ադրբեջանի ռազմական ագրեսիայից եւ հարկադրանքից իրենց բնակչությանը ապաշտանելու գործում։ Կետ Հայաստանի Հանրապետությունը կը կանխարգելի Արցախի ազգաբնակչության բնաջնջման կամ բռնագաղթեցման ցանկացած փորձ մեջբերման аվարտ։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության շուրջ անվտանգության միջավայրը տարած տարի որը ստոր է, ավելի փխրուն է դառնում եւ ավելի վտանգավոր։ Արդեն երկրորդ քարորյան է, որ մենք անց ենք կածնում առանց Արցախի։ Ցավով պետք է նշեմ, որ ոչ միայն սոցիալ-տտեսական խնդիրների արկայության պայմաններում ոչ մի այն մեր ռազմակառավարական գործընկերների գերեվարության մեջ գտնվելու իրականության մեջ, այլ նաև Արցախի ամբողջ տարածքից հայաթափման, բռնա գաղտման, բռնագաղտեցման պայմաններում։ Եվ այս ցավը մենք ապրում ենք, կարող եմ ասել, որ այսօր parz ասած դեր շատ տակ տակ ենք բայց մեր ամբողջ պատմության ընթացքում կարծում եմ, որ դրոշ մարված է լինելու այս ժամանակահատվածը որպես դժվար ժամանակահատված եւ նաեւ ինձ համար շատ բարդ ժամանակահատված։ Ակնհայտ է, որ այս ամենը տեղի ունեցել ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության շրջանակներում, ակնհայտ է, որ 2020 թվականի 44 օրյա պատերազմից հետո Ադրբեջանի իշխանությունները սեղմել են օգակը Հայաստանի եւ Արցախի շուրջը եւ վերջի 10 ամիսների ընթացքում շրջափակման պայմաններում եւ այնուհետեւ գեղց ապորինի հակաբեկչական գործողությունների իրականացման շրջանակներում ցեղասպանություն իրագործել եւ հայաթապել ամբողջ Արցախը Ակնհայտ է, որ այս ամենը Ադրբեջանի ապոռինի հանցագործ գործողությունների արդյունք է, եւ որքան էլ որ միջազգային հանրությունը մեզ աջակից շատ-շատ երկրներ այդ ամենի մասին արտահայտվում են, բայց գետնի վրա Ադրբեջանը շարունակում է իր ապոռինի գործողությունները եւ շարունակում է ուժի միջոցով Հայաստանի հարաբերության հետ խոսելու իր warkagից։ Բայց ցավալի է նաև այն, որ այս ամենը տեղի ունենում Հայաստանի հարաբերության իշխանությունների եւ տեղի է ունեցել։ Իշխանությունների անկարգետ, ապիկար, ինչու՞ չեն նաև շատ ժամանակահատվածներում նաև դավաճանական կետ կեցվածքի շնորհիվ որովհետեւ այդ կեցվածքում արտահայտված են այն բոլոր տեսակետները որ ճանաչելով ադրբեջանի տարածքային ամբողջականությունը մենք մեր իշխանությունները ճանաչել են Արցախը ադրբեջանի կազմ եւ դա հնարավորություն է տվել և, կանաչ լույս է բացել ադրբեջանի իշխանություններին արցախի հանրապետության նկատմամբ ցեղասպանություն իրականացնելու համար ոչ միայն ազգային անվտանգության ռազմավարության փաստաթղթում, այլ նաև բազմաթիվ գործող եւ նախկին փաստաթղերում, նախընտրական ծրագրերում, 2021-26 թվականի ծրագրերում եւ այլն Տարբեր արտահայտություններով Հայաստանի հարաբերության իշխանությունների օրակարգում է եղել։ Արցախի ինքնորոշումը եւ Արցախի անվտանգության ապահովման խնդիրները եւ այն ինչին որ այսօր մենք հասել ենք, հասել ենք այն պատճառով որ Հայաստանի հարաբերության գործող այսօրվա իշխանությունները հետ են կանգնել իրենց բոլոր տված խոստումներից մենք գործում ենք ազգային ժողովում եւ ազգային ժողովում գույություն ունի և, համատեղ հանձնաժողով Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության այս երկուս ու կես շուրջ 3 տարիների ընթացքում գոնե մեկ նիստ չիրականացրել չի եւ նաեւ նախավերչի քարորյայի ընթացքում օրակարգը հաստատելու ժամանակ մեր խմբակցության քարթուղարը Արծիվ Մինասյանը ելույթ ունեցավ եւ ասաց, որ գոնե այս իրավիճակից ելնելով ինչպիսի քայլեր են Հայաստանի Հարաբերության իշխանությունները նախաձեռնում ի պաշտպանություն Արցախի, ի պաշտպանություն այս խնդիրը ներկայացնելու միջազգային հանրության։ 0 գործողություններ զրó գործողություններ, ել չեմ ասում որ դուք ինքներդ տեսել եք որ այս տարիների ընթացքում բազմաթիվ նախաձեռնություններ, հենց կոնկրետ Արցախի անվտանգության, պաշտպանության վերաբերող գործող իշխանության կողմից անտեսվել են։ Բայց ես գտնում եմ որ Արցախի հակամարտությունը լուծված չէ եւ այդտեսե կարծում մեր հայրենակիցների գրեթե մեծ մասը Հակամարտությունը լծված չէ, որովհետև Ադրբեջանի հանրապետությունը ցույց է տվել իր վարկագիծը, որ ինքը պայմանագրակունակ պետություն չէ։ Բոլոր պայմանավորվածությունները մերժում է, խոսում է ինձ հետ ուժի ընդհանր տեքստից, եւ Արցախը հայաթապելով ինքը այդ խնդիրը չի լուծել։ Այս շրջանակներում մենք պետք է փաստենք հետևյալը, որ Արցախի հակամարտությունը լուծված չէ եւ նրա սուբյեկտայինության պահպանման, ժողովրդի անվտանգության ապահովման, ինչու՞ չէ նաեւ Արցախի տարածքին տեր կանգնելու հետագա միտված մեր գործողություններում բանակցությունները գոյություն ունեցող միջազգային համապատասխան ձևաչափով <killer> <killer> այլ ընտրանք չունեն։ Սա է մեր տեսակետը եւ կարծում եմ, որ եսի զուր մեք չբերեցի ազգային անվտանգության ռազմավարությունից, եթե Հայաստանի հանրապետության իշխանությունները իրենց ռազմավարության մեջ ընտրել են այն, որ արդեն ամբողջությամբ հայաթավված Արցախը եւ հարցը լուծված է, դա դավաճանական գեցվածք է Արցախի ժողովրդի նկատմամբ եւ նաեւ մեր պատմական արցախի տարածքի նկատմամբ շնորհակալություն իմ այս պատրաստեմ պատասխանելու ձեր հարցերը